անկախ Հայաստանի առաջին նորաստեղծ թանգարան ինստիտուտը։ Կոմիտասի թանգարան ինստիտուտի պատերիցներս բարի աչքերով ու քաղցր ժպիտով, իր երկերի նման զուլալ, խաղաղություն ու սեր ճարագող հայացքով վարդապետն է։ Անզուգական երաժշտագետ, բազմաշնոր բանահավաք, հայկական ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիր Կոմիտասը։ Կոմիտասի այս տաճարում ուսումնասիրվում և ներկայացվում է նրա կյանքն ու բեղուն գործունեությունը։ Թանգարան ինստիտուտի հետազոտությունների գլխավոր հիմնասյուներից մեկը Կոմիտասի ինքնակենսագրականն է, գրված 1908 թվականին։ Այստեղ ոչ միայն իր կենսագրության դրվագներն է ներկայացրել, այլ նաև իր ստեղծագործական և հատկապես գիտական անելիքները, սկզբունքները։ Երկրորդ սրահում մեր առջև հայտնվում է Կոմիտասի ստորագրությունը, իր ձեռագրին համահունչ, պարզ ու ազդեցիկ։ Այստեղ են նաև նրա նամակներից մի քանիսը, որոնցով էլ բացահայտում ենք մի նոր, ավելի հարազատ Կոմիտասի։ Կոմիտասը այդ մռայլ անձնավորություն չէր, ինչպեսին մարդիկ սիրում են նրան պատկերացնել։ Հակառակը շատ կենսախիտ, շատ կենսուրախ։ Կոմիտասը հաճախ իր նամակներն ավարտում էր հետաքրքիր, երբեմն էլ անսպասելի պատկերներով։ Նամակներից մեկում նկարել ու գրել էր. «Ես էլ ես եմ»։ Այս առումով հետաքրքիր է նաև դաշնակահար Մարգարիտ Բաբայանին հասցեագրված նամակը։ Նամակի վերջում այսպիսի պատկեր է նկարել։ Հաճախ են հարցնում՝ «Ի վերջո սա ինչ է պատկերել Կոմիտասը»։ Դե յուրաքանչյուրս կարող ենք ինչ-որ բան պատկերացնել ինքներս, բայց Կոմիտասը մեզ կոնկրետություն չի տվել։ Պիտի գուշակենք ինչ է նկատի ունեցել։ Մեկ այլ նամակ Կոմիտասը գրում է ծածկագրով։ Եթե նայեք գրությանը, կտեսնեք մասնիկներ, ամբողջական տեքստ չեք տեսնի, ինչու, որովհետև տեքստը ամբողջանում է հակառակ կողմում արված մասնիկներով։ Եթե պահեք թերթիկը լույսի տակ կամ արևի տակ, կտեսնեք ամբողջ գրությունը։ Կոմիտասի անձնական իրերից շատերը չեն պահպանվել, դրանք սրբորեն պահվող մասունքներ են, նրա մասին պատմող լուրջ վկաներ։ Ապակուց այն կողմ նրա այցեքարտն է, գրչակալը, ամենահնչեղ փողային գործիքները։ Կոմիտասի անձնական իրերից այստեղ մենք տեսնում ենք նրա կնիքը, Կոմիտաս վարդապետ ստորագրությամբ, դանակը, որով նա ծրարներն էր բացում։ Պատահական չէ նաև, որ Կոմիտասին պատկանող գորգը կախված է Փանոս Թերլեմեզյանի հայտնի կտավի կողքին։ Ինչն է հետաքրքիր այս նկարի մեջ, դուք տեսնում եք գորգը, որի վրա նստած է Կոմիտասը, և մեր թանգարանում ցուցադրված է նույն գորգը, փաստորեն։ Հայ հոգևոր և ժողովրդական երաժշտությանը վերաբերող իր գիտական ուսումնասիրությունները Կոմիտասը ներկայացրել է Եվրոպայի մի շարք քաղաքներում, այդ թվում միջազգային երաժշտական ընկերության համաժողովներին, որի հիմնադիր անդամներից էր։ Այս նկարում Կոմիտաս գիտնականը դասախոսություն է կարդում Փարիզում։ Այս կոնգրեսին Կոմիտասը երբ որ ներկայացավ դասախոսությունով, նրան հրավիրեցին կարդալ մեկ այլ դասախոսություն էլի հայ երաժշտության մասին։ Պրակտիկ այսպիսի բան տեղի չի ունենում, սովորաբար գիտաժողովին մասնագետը գնում է նախապես ներկայացված հայտի հիման վրա ներկայացնում է իր դասախոսությունը, իսկ Կոմիտասին հրավիրել են նորից, ինչով որովհետև մարդկանց դա գրավել է։ Այս դասախոսություններից հետո մարդիկ այցելում էին Փարիզի հայկական եկեղեցիներ, լսելու ու զգալու Կոմիտասի նկարագրած հոգեթով երաժշտությունը։ Կոմիտասի գիտական և ստեղծագործական աշխատանքները նաև համաշխարային նորարարություններ էին։ Նրա հայտնագործությունները, նրա արածները շատ անգամ կանխորոշել են հետագայինը։ Այսինքն ստեղծագործական ինչ-որ մի բան, որը աշխարհում չկար, մեկ էլ տարիներ անց հայտնվեց։ Մենք չենք կարող ասել, թե Կոմիտասը տվեց այս գաղափարը, թեև հավանաբար այսպես էլ կար, բայց վստահ կարող ենք ասել, որ նա չվերցրեց ուրիշներից, ինքը ստեղծեց։ Կոմիտասի պարերի գիտակ լինելու փաստը հաճախ շրջանցում ենք, մինչդեռ անգնահատելի է նաև նրա այս ոլորտում կատարած աշխատանքը։ Եվ որպես գիտնական, և պրակտիկորեն ինքը շատ լավ տիրապետում էր պարերին։ Պատկերացրեք, որ մտնում էր ժողովրդի մեջ, ինքը սովորում էր հայկական պարեր, հետաքրքրված էր շատ, նկարագրում էր, մեղեդիներ ներգրի առնում։ Այստեղ ցուցադրված է մի նմուշ, որտեղ հոդված է ներկայացված, գերմաներեն է գրված հայկական պարերի մասին։ Քչերին է հայտնի, որ Կոմիտասը նաև գրում էր բանաստեղծություններ։
նրա ստեղծած բարերը, նրա կիրառած բարապաշարը, արտահայտությունները շատ ինքնատիպ են եւ չհանդիպող։ Երբեք նրա լեզուն այլ բանաստեղծի կամ այլ գրողի հետ չեն կարող խառնել։ Զգալի մասը ուղղակի հորինել է։ Օրը օր, նոր են նոր, ճրակար, գրակտար, պահե վար, անսպար, մտքի դյար, սրտի դլար, լուսատու, հուսատու։ Կարծում եմ դուք էլ արդեն համոզվեցիք, որ նրա բարերը տիպիկ կոմիտասյան են եւ ոչ ոքի հետ չենք կարող խառնել։ Դժվար է կռահել, որ այս փոքրիկ գրքույկներում գրառվածը երաժշտություն է։ Սրանք Կոմիտասի գրած երգերն են, առանց մեզ ծանոթ նոտաների։ Հայկական նոտաներով էր Կոմիտասը նոտագրում, եվրոպական հնագից չէր կիրառում, կիրառում էր առանձին դեպքերում, բայց երաժշտություն, ֆոլկլոր հավաքելու ժամանակ նրա համար շատ հեշտ էր աշխատել հայկական նոտաներով, որովհետև ամեն պահին նա կարող էր հանել տետրը եւ գրի առնել առանց հնգագծի։ Կոմպոզիտոր Կոմիտասը խորագրով սրահում անուշ օպերան է, հատվածաբար ու անավարտ։ Այն սցենար է, որտեղ Կոմիտասը նշում է, թե երբ պետք է վարակույրը բացվի, ինչ պետք է տեղի ունենա։ Ֆանտաստիկ տեղեկություն, որ ձեռագրերում տեսնում ենք, որ սիմֆոնիկ նվագախմբի մեջ մտադիր էր կիրառել հայկական ժողովրդական նվագարաններ։ Պատկերացնում եք, չէ՞, սիմֆոնիկ նվագախումբ, մեջը ենթադրենք նայ, մեջը մեկ այլ գործիք եւ այլն, ու այստեղ ինչն է հետաքրքիր, որ այսպիսի բան անելը մոդա է դարձել ժամանակակից աշխարհում ավելի ուշ։ Այսինքն Կոմիտասը սրա կանխանշողնել էր։ Մեծ երգահանը շատ երկար ժամանակ դաշնամուր չի ունեցել եւ նվագել է փոքրիկ հարմոնիումի վրա։ 1908 թվականին Ալեքսանդր Մանթաշյանը, ով նաեւ հովանավորել էր Կոմիտասի Գերմանիայում ուսումը, նրան նվիրում է դաշնամուր։ Կոմիտասյան մաքրամաքուր երաժշտություն հնչեցրած գործիքը ցուցադրության ամենակարևոր մասն է։ Կոմիտասը իր մեծ ընտանիքով Կոստանդնուպոլսում հիմնած Գուսան երգչախումբն է, ոչ ամբողջական կազմով։ Նա նաև բացառիկ խմբավար էր։ Ասում են, որ նա ընդամենը մարդու արտաբերած մեկ հնչյունի միջոցով կարող էր գուշակել, թե որ տարածաշրջանից էր գալիս այս մարդը։ Օրինակ, ասում էր, երգի ենթադրենք ֆա նոտան նվագում էր, երգիչը վերարտադրում էր այդ ֆա նոտան եւ Կոմիտասն ասում էր՝ դու տրապիզոնից ես, ու մարդիկ զարմանում էին, ինչպես կարող է իմանալ։ Հանճարեղ, լուսաշող ու քաղցրաժպիտ հայր Կոմիտաս վարդապետը եղեռնից հետո պատկերվում է անհաղորդ, տարապած ու վշտահար հայացքով։ Այս նկարների կողքին, պատուհանից այն կողմ, կանաչ ու դալար ճյուղերով խորհրդանշական չինարին է. «Կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք»։ Գոհար Ներսիսյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։